Այսօր չկա ներքին ու արտաքին առանցին։ Այ ինչից որ դուք խոսում էիք, այդ դուք խոսեցիք լոկալ Հայաստանի մասին։ Նախ վրա չկա լոկալ Հայաստան, ինչ որ կատարվում է այստեղ, շատ այսպես կարևոր գործառույթներ են, բայց որոնք ունեն նաև այսպես իրենց տարածաշրջանային եւ գլոբալ ուրեմն դրսևորումները, եւ ինչ որ մենք տեսնում ենք, օրինակ դուք ասեցիք Նախճեվան, Ղարաբաղ, ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ այլևս կոնֆլիկտ արցախյան սկզբից էլ սխալ էր ձևակերպված, բայց ուզում եմ ասեմ, մեր տարածաշրջանում Ադրբեջան-Հայաստան կոնֆլիկտ գոյություն չունի, ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը իզոլու չեն ինքնուրույն որոշումներ կայացնել այդ բանի վերաբերյալ, որոշումները կայացնում են լրիվ այլ ուժեր։ Իսկ այլ ուժերում հիմա հսկայական կարևորության բաներ են կատարվում, որոնց հենց արտացոլումն է այն ամենը, ինչի մասին դուք հարցնում եք։ Եվ այսպես, ես ասել եմ, որ կան ուրեմն քաոս սփռող ուժեր, դա համաշխարհային վաշխառուական կամ ֆինանսական օլիգարխական համակարգն է, որը քաոսը սփռելու միջոցով փորձում է պահպանել աշխարհակարգը, երբ որ հարստությունը եւ իշխանությունը կուտակում են մի ձեռքերում։ Բայց ստեղծվել է արդեն համաշխարային հակաքաոսային կոալիցիա, որը գնալով ավելի ու ավելի մեծ հզորություն է հավաքում եւ որը առաջին հաղթանակն է տոնելու շուտով Սիրիայում։ Այսինքն այդ կոալիցիայի մեջ մտնում է, ես ասել եմ, Թրամփի Միացյալ Նահանգները, Չինաստանը եւ զինվորականների Ռուսաստանը եւ այդ երեքը եւ նրանց հետ դաշնակից դարձած ուժերը, իսկ նորացող Հայաստանը նույնպես նրանց դաշնակիցն է, օբյեկտիվորեն անկախնայից մենք հասկանում ենք ինչ ենք, չենք հասկանում, ոնց ենք, ինչ ենք, ոնց ենք գնահատում, մենք օբյեկտիվ հակաքաոսային կոալիցիայի մեջ ենք գտնում հիմա եւ շատ կարեւոր մի դեր ենք կատարում, որի մասին հիմա խոսենք, թե հայաստանյան իրադարձությունները ինչ նշանակություն ունեն։ Բայց այստեղ Սիրիայում ինչ որ կատարվեց, այսինքն Սիրիան հանդարտվում է քաոսի կոալիցիան, փորձում է Սիրիան վերածել մի տեղ, որտեղ բախվելու են բոլորը։ Ուրեմն Շիա եւ Սունի իսլամականների կոնֆլիկտեր ուրեմն սկսվելու, բազմաթիվ այլ ուժեր ներքաշված այդտեղ, նույն Թուրքիան էր ներքաշված, ներքաշված Ռուսաստանը, հսկայական բախումը հիմա հակառակը Սիրիան վերջապես հանդարտվում է եւ անհրաժեշտություն է առաջացել Սիրիան վերականգնել։ Հիշեցնեմ ձեզ, մեր հասցեին հնչած մի քանի առաջարկությունները։ Ուրեմն Բրատիսլավայում եվրոպական երկրների ներկայացուցիչները առաջարկեցին, որ Հայաստանը իր վրա հայությունը իր վրա վերցնի Սիրիան ուրեմն վերականգնելու գործառույթը, որտեղ դեռ հնարավոր չի մենակ շինարարություն իրականացնել։ Դուք պետք է հարաբերությունները վերականգնեք։ Մարդիկ իրար սպանել են շուրջ մեկ տասնամյակ, ուրեմն այդ մարդկանց հիմա մենք պետք է կարողանանք իրար հետ, ուրեմն նրանք խոսեն, կարուսեն եւ այլը, իսկ հայության կարևորությունը նրանում է, որ ինքը բոլոր տեղերը կա Սիրիայում, բոլոր ուժերի մեջ, եւ հարևան երկրներում բոլոր տեղերը կա, եւ հայությունը կարող է այդ բաները անել։ Եվ այսպես ուրեմն շատ կարևոր է այս ուրեմն հանգրվանը, որ ստեղծվել է, եւ այդ նույն բանը կրկնեցին ամերիկյան ուրեմն բարձրաստիճան պատվիրակությունները այստեղ եկել, նրանց ներկայացուցիչները հանդիպել են եւ ինձ հետ եւ ուրիշ հանդիպումներ են ունեցել, եւ նույնպես նրանց կողմից հնչեց, որ Միացյալ Նահանգները շահագրգռված են Հայաստանը եւ հայությունը տեսնելու ուրեմն Սիրիայի վերականգնման գործառույթներում իրենց կարևորագույն դերում։ Այդ մարդիկ ներկայացնում էին Թրամփի ուրեմն աշխատակազմը։ Հիմա ես ուզում եմ ասել, որ այս հարցադրումները, իսկ Ռուսաստանը վաղուց էր դրանից խոսում այդ հայաստանյան դերում, եւ ֆունդամենտալ հարաբերությունները միշտ ուզել Հայաստանի հետ հաստատել Չինաստանը, որ այդ հարաբերությունները ոնց են ոչացվել քաոսային համակարգերում ուրեմն Հայաստանի, որոնց ուրեմն վառ դրսևորումը եւ ներկայացուցիչները ժամանակին Ռոբերտ Քոչայանը, որը գնդակահարեց Հայաստան-Չինաստան ուրեմն խորքային հարաբերություններ հաստատելու, ֆունդամենտալ հարաբերություններ հաստատելու հնարավորությունը, բայց հիմա նորից վերածնվում է, եւ ես հույս ունեմ, որ նոր իշխանությունը ուրեմն ճիշտ ադեկվատ կպահի, եւ մենք այդ ֆունդամենտալ խորքային ստրատեգիական դաշնակցային հարաբերությունները Չինաստանի հետ կվերականգնենք, որը շատ կարևոր է ուրեմն այս համաշխարհային գործառույթների համար։ Վերջի 30 տարվա ընթացքում խորհրդային միության փլուզումից հետո այդ քաոսի կոալիցիան վերածեց մի համակարգի, որտեղ ոչնչացում են մարդկայնության դրսևորումները մարդու մեջ եւ մարդկայնությունը սպասարկող բոլոր համակարգերը։ Օրինակ, ես մի բան հիշեցնեմ, որ պարզ լինի։ Ուրեմն սոցիալիստական համակարգերի ժամանակ ցանկացած կետում, որտեղ հաստատվում էր սոցիալիզմ, ամենախուլ, ասենք թե տաջիկական աուլում օրինակ, խուլ մարզերում Տաջիկստանի, երեք բաներ ստեղծում՝ պարտադիր, ուրեմն արդյունաբերական
Էական ձեռնարկություններ, կրթական, բարձրակարգ հիմնարկներ և գիտական։ Դուք իրոք ամենակարևորը նշեցիք այս գործառույթների մեջ, մարտի 1-ը, այն էլ որպես, ուրեմն, պետական հեղաշրջման, սահմանական կարգը փոխելու, ուրեմն, իշխանությունը ուժով զավթելու և այլը, այդ որակավորումները ծանրագույն որ տրվել են, դա իրոք այդպես է, և այն պահից, երբ որ այդ բանը մտնի պրակտիկ փուլ, օրինակ Լիդիան Արմենյան այդ գործակալությունը, Հայաստանի պարլամենտական շատ ուժերի հետ միասին, Հայաստանի դատական, Հայաստանի դատախազական, Հայաստանի գործադիր իշխանության հետ միասին, ուրեմն կարող է մեղադրանք հարուցվել այդ նույն ուրեմն հեղաշրջմանը աջակցելու, կոռուպցիոն ուրեմն կապեր ստեղծելու հեղաշրջմանը աջակցելու ուղղությամբ, այս բոլոր դատական հնարավորությունները հայ ժողովրդի և Հայաստանի իշխանությունների համար ստեղծվում են։ Ես ուրեմն, երբ որ ասում հայ ժողովրդի և հայ իշխանությունների, հայկական իշխանությունները պետք է ճշգրիտ կոնսուլտացիաներ իրականացնելով որոշեն, որտեղ ճիշտ է, որ Լիդիան Արմենյան, օրինակ, դատական գործ հարուցվի Միացյալ Նահանգների գյուղական վայրերի դատարան մեկում, ինչ եմ ասում գյուղական վայրերի, որտեղ Միացյալ Նահանգների ժողովրդին մեծագույն հաճույք է պատճառում, երբ որ Լոնդոնի դատարանի վճիռները, նրանք ցույց են տալիս գյուղական որ զուգարանակոնկում է այդ դատարանի վճիռների տեղը։ Այսինքն, երբ որ մենք սկսում ենք սպառնալ Լոնդոնի կամ Ստոկհոլմի դատարանով, պետք է իմանան, որ կա ապստամբ Ամերիկայի գյուղական դատարանը, որը կարող է բեկանել այդ որոշումը և Լիդիան Արմենյանին մեղադրել մարտի 1-ից հետո պետական հեղաշրջումը ամրապնդող, դրա հաշվին իշխանություն ձեռք բերած անձանց, պարլամենտ, նախագահ և այլը, կառավարություն, նրանց հետ շատ այսպես կասկածելի և մեծ կոռուպցիոն գործարքների մեջ։ Այսպիսի խնդիրներ կարող են առաջանալ, և դա շատ կարևոր գործառույթ է Հայաստանում, և դա ծավալվելու է, խորանալու է, որտեղ նորից եմ կրկնում, Հայաստանը ճանապարհ է ցույց տալիս յետխորհրդային, յետսոցիալիստական երկրներին, ինչպես ազատվել քաոսի համակարգի ճիրաններից։ Հիմա մենք շատ վտանգավոր, շատ բարդ գործառույթի մեջ ենք, այդ ճիրանները անընդհատ կան, օրինակ մենք տեսանք Նիկոլ Փաշինյանի այցը, ուրեմն մարզեր, հա, եւ տեսանք, որ այնտեղ ինչքան բարդ է վիճակը, ինչ է նշանակում տեղական ինքնակառավարման մարմիններ։ Մենք տեսնում ենք քննարկումը, ուրեմն բաների օրենսդրության, այդ ընտրական, եւ այդ ընտրական օրենսդրության այդպես քննարկումների շրջանակում տեսնում ենք, որ այն 4 կուսակցությունները, որոնք իշխել են Հայաստանում վերջի 20 տարվա ընթացքում, որոնք փաստորեն մասն են պետական հեղաշրջման, հիշենք, որ առաջի պետական հեղաշրջումը հոկտեմբերի 27-ին էր, մենք դրան դեռ չենք ասել, այդտեղ կան շատ հետարքիր և կարևոր փաստեր, որ ուրեմն մարտի 1-ին հետևելու է, ես ինքս այս 20 տարվա ընթացքում երևի առնվազն մի 20 անգամ հանդես եմ եկել ուրեմն հայտարարությունները, որ այդ փաստերը կարելի է հրապարակել, ոչ թե հետո, այլ զուգահեռ ինչի հետո, վերջապես շատ մարդիկ կան, որոնք մաս են կազմել Հայաստանը ոչնչացնելու համակարգի, եղել են այդ ուրեմն կատարվող գործառույթների կիզակետում, և այսօր նրանք դեռ հարցեր են որոշում, կան կուսակցություններ, որ ստեղծվել են որպես դրա գործիքներ և կամ շարունակել են դրա գործը։ Հիմա այդ կուսակցությունների անդամները հայտնվել են շատերը, ոնց որ անմեղ մեղավորների ինչ իմաստով։ Նրանք իհարկե մասնակցել են կոռուպցիային, եթե ես կուսակցությունից որևէ պատգամավոր եմ, իսկ այդ կուսակցությունը պետական հեղաշրջում է իրականացնում Հայաստանում, իսկ ես շարունակում եմ այդտեղ պատգամավոր լինելը, ես այսպես թե այնպես այդ գործառույթի մաս եմ։ Բայց այսպես երևի թե ճիշտ կլիներ ինձ հնարավորություն տալ ինչպես ինչ-որ ձևով այդտեղից դուրս պրծնել, որովհետև եթե ես այդտեղ մնացի անմիտ ձևով, ոնց որ հիմա եմ մտնում, և ուրեմն պայքար մղեցի դեր քաղաքական դաշտում տեղեր ունենալու համար, կարող է ինչ-որ բան վրիպի Նիկոլ Փաշինյանի կառավարության աչքերից, կարող է վրիպի ԱԱՑ-ի այն ԱԱՑ-ի աչքերից, որի մի զգալի մասը, ինչպես ես ասել եմ, քաոսի համակարգի հենց միջուկ համակարգն է, նա է Հայաստանում այդ ոչնչացման համակարգերը, այդու նաև այդ որակը կուսակցությունների ստեղծել։ Եվ ուրեմն, երբ որ մենք ուրեմն նայում ենք, այդ համակարգերը կարող է նույնպես չկարողանան հիմա ճշգրիտ, արագ և ամբողջական արձագանքել, բայց հնարավոր չէ պրծնել համաշխարհային կոալիցիայից։